հասկացողություն չկա։ Սա հաղթանակ, սա հնարավոր չի, մարդ ապրի իր վրա, ձեռ չմեկնեն, ձեռ Հիմա մարդը, ես դա մարդուն եմ ասում, դա պետություն Հիմա պետությունը պետք է այնքան ուժեղ լինի, որ իրան կողքերից իրան վրա ձեռ չգցեն, ժողովուրդ ջան։ Հիմա ես չգիտեմ ոնց են մտածում, ինչ են մտածում։ Շնորհակալ եմ, որ 8 միլիարդի զենք են առել, շատ շնորհակալ եմ, ապրեն, բայց այդ զենքը առնողին են մի հատ կոմենտ էի գրել, 100-ով կլաս են դրել, կոթին պիտի տեր լինի։ Այդ 8 միլիարդի զենքը որ առել է, պիտի տեր էլ լինի այդ 8 միլիարդի զենքը նենց օգտագործի։ Իհարկե եթերներ կան այդտեղ, այդ առանց եթերների չեմ ասում, չասեք ես գեղացին ես ով, հա, բայց այդ 8 միլիարդի զենքը պիտի այնենց օգտագործեն, որ աշխարհը մեզ հաշվի առնի, որ էսով էս ինչ պետություն Պարոն են։ Չիլինգարյան, նախօրեին բանակից ծննդյան նախորդ օրը հենց որոշվեց Հասկացա ձեզ։ հիշատակի օր դարձնել։ Միտում տեսնում եք, Ես եւ տեսնում եք, որ այսօր այդ երեկվա ակտիվությունը չկա իշխանականների։ Ինչու՞ չէ։ Իշխանական եղել է, ես չգիտեմ, այսօր ովքեր են եկել, ես դա չգիտեմ։ Դե ուրեմն, հա, ես գիտեմ, ուրեմն իմ ընկերների մեջ մի քանի անգամ վեճ ա եղել, կառավարական գալը պետք է ես էդի նկատ ունեմ։ Դա հատուկ արվել է, որ այսօր կառավարությունը կառավարական ձևով չկա բանակի տոնի համար, որովհետև ինչ որ միտեղ երկնային միտեղ գրված է, որ մենք բանակ չունենք, մենք բանակը կամաց-կամաց քչացնում ենք, թե ծառայությունը, թե սպառազինությունը, թե ամեն ինչը։ Այ հենց դրա համար ես իմ ընկերների հետ վիճել եմ, ասել եմ, որ երկու բանը իրար օր դրել եմ, որ այդ որտեղ եք տեսել, որ մի երկրի ղեկավարություն երկու օր նույն տեղը գնա միջոցառման։ Այդպես բան չի կարա լինի։ Հիմա նա հատուկ արվել է, հետուկ եկել են, ստեղ էլ շարվել են նկարել, մաքուր, ոչ մեկը չկար, տես նկարվել են ու գնացել։ Դե հիմա ես ինչ կարամ ասեմ իրանց փոխարեն։ Դա իմ համար ընդունելի չի, իմ ընկերներից ոմանք էլ նեղացել են, հետո բացատրել եմ, հետո հասկացել են։ Պետք չի եղել, որ նույն, ոնց ասեմ, նույն առիթով երկու տոն, մի հատ սգո, մի հատ էլ բան, այտենց ոնց կլի։ Ոնց կլի սգի մեջ ես օրինակ սգի մեջ երեկ ու մեկ էլ այսօր իրիկունը ժամը 12 անցնի, ես ոգևորված գամ ու մեկ էլ բանակի տոն տոնը, որ այս բանակը իմ համար ամեն ինչ արժի։ Ոնց կարա այդպես բան անի։ Չեմ ասում այն, որ սգակիր մայրեր, սգակիրի հարազատներ, ընկերներ կորցրածներ, լիքը մարդիկ։ Էդ ոնց եղավ, որ երեկ գան ստեղ սուգ անեն, այսօր էլ գան ստեղ, չգիտեմ, ձեր ասած խորհուրդը սենց ներկայացնենք։ Դե ասեք, ժողովուրդ ջան։ Եղավ, շնորհակալ եմ, պարոն։ Ձեզ եմ շնորհակալ, ապրեք դուք։ Լավ օր ձեզ։